Շարքային Մուրադյան։ Ես եմ։ Զինվորական երթում ընդունելու համար։ Ինձ մոտ։ Պարոն կապիտան Շարքային Մուրադյան ներկայացել է զինվորական երթում ընդունելու համար։ Ես Ռուբեն Արմենի Մուրադյանը ծառայության ազդելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում հանդիսավոր կերպով երթում եմ ազդեվիրաբար ծառայել հայրենիքիս Հայաստանի Հանրապետությանը եւ հանուն նրա չխնայել կյանքս, ենթարկվել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը եւ օրենքներին, անվերապահորեն կատարել հրամանատարներիս հրամանը, պահպանել ռազմական գաղտնիքը, ութե դրժեմ երթումս թող պատժվեմ օրենքի ամբողջ խստությամբ, երթվում եմ։ Շնորհավորում եմ։ Հայաստանի Հանրապետության։ Դամիշար։